Ողջունում եմ բոլորին արգելի հեռուստատեսներ, ձեզ հետ Խաչիկն է։ Այսօր պատրաստելու եմ բավականին հետաքրքիր ուտեստ, պատրաստելու եմ դդումով կոտլետներ և կիսվեմ ձեզ հետ իմ բաղադրատոմսով։ Մինչ այդ խնդրում եմ բաժանորդագրվել իմ ալիքին, սեղմել զանգակին, որպեսզի տեսնեք իմ նոր տեսանյութերը առաջինը, և եթե տեսանյութը ձեզ դուր գա, սեղմել լայք։ Շնորհակալություն, դե ինչ անցնում ենք գործի։ Առաջնահերթ մաքրած և կտրատված դդումը և գազարը կեփենք միջև լիարժեք փափկելը։ Եփվելուց հետո թողնում ենք, որ ամբողջությամբ սառչի։ Բացի գազարից և դդումից մեզ այսօր նաև անհրաժեշտ է սող, ալյուր, ձու, համեմունքներից քարի համեմունք, սև և կարմիր պղպեղներ, սխտորի փոշի և աղ։ Ասեմ, որ սխտորի փոշին դուք կարող եք փոխարինել սովորական սխտորով։ Նաև մեզ անհրաժեշտ է թարմ համեմ և բուսայուղ։ Անցնում ենք գործի, հյուսի համար նախատեսված սարքով ամբողջությամբ ճզմում ենք գազարը և դդումը, վերածելով հյուսի։ Սոխը կանցկացնենք մանր անցկերով, քերիչով։ Կհեռացնենք կանաչի պոչերը և կկտրատենք մանր։ Դուք տեսնում եք, որ մի քանի րոպե անց դդումի հյուսը արտադրել է բավականաչափ մեծ քանակությամբ հեղուկ։ Հեղուկը մեզ անհրաժեշտ չի, ուստի հեղուկից ազատվում ենք հետևյալ կերպով։ Վերցնում ենք փոքր մաղը, մաղի մեջ լցնում ենք հյուսը և գթալյոքնությամբ այսպես ջրքամում ենք հյուսը։ Եվ լցնում պատրաստվող ափսեի մեջ։ Ջրքանված հյուսին ավելացնենք ձուն, սոխը, համեմունքները, մի փոքր բուսայուղ և կանաչին։ Հիմա այս ամենը շատ լավ խառնում ենք, դարձնելով միասեռ զանգված։ Ահա դուք տեսնում եք, որ զանգվածը բավականաչափ ջրիկ է, այդ իսկ պատճառով կոտլետները պատրաստելու համար զանգվածին կավելացնենք ալյուր, կավելացնենք այնքան ալյուր, որ ստանանք միջին թանձրության զանգված։ Եթե կտեսնեք, որ ալյուրը շատ է, կարող եք ավելացնել մի փոքր ջուր, իսկ եթե կտեսնեք, որ ալյուրը քիչ է, իհարկե կարող եք ավելացնել էլ ավելի շատ։ Բոլոր բաղադրիչները իրենց չափաբաժնով ես իհարկե կթողնեմ տեսանյութի ներքևի հատվածում։
Ահա, այսպիսի զանգված ենք ստանալու։ Դուք կարող եք ավելի քիչ ալյուր ավելացնել, նորից կգրկնեմ։ Պատրաստվող թավայի մեջ կլցնենք բուսայուղ։ Եվ կվերցնենք 1 ճաշի գդալ զանգվածից եւ կլցնենք թավայի վրա։ Յուրաքանչյուր կողմից կտապակենք 3-4 րոպե փակ կափարիչով։ Ահա այսքան է հարգելի հետևորդներ, անպայման փորձեք իմ բաղադրատոմսով պատրաստել դդումով կոտլետները, ստացվում են անչափ համեղ, գրեք ձեր կարծիքները մեկնաբանություններում, ձեզ հետ ինչպես միշտ խաչիկներ, բարյախորժակ և մինչ նոր հանդիպում։